Բարերը գոլորին։ Ժողովուրդ ջան, ճիշտ ասած շատ բան ունեմ ասելու, բայց շատ քիչ եմ խոսալու։ Նախարարչինը խնդրում եմ բոլորի թարգեք այդ ձեր ողբը։ Ես հասկանում եմ, որ շատերդ այսօր սրտի ցավով եք նայում, թե ոնց մեզ դավաճանեցին, ոնց ծախեցին Արցախը, ու Արցախը ծախվեց, դավաճանվեց։ Մեր հողը, մեր հայրենիքը, մեր էության մի մասը պրոստը բառից բուն իմաստով տվեցին թուրքին։ Թուրքը Արցախը հանձնեց թուրքին։ Այդ դիտենց է, իրականությունը, ճշմարտությունը։ Ու դա կա։ Մենք դա արդեն ունենք։ Այսօր արցախցիները եկել են Հայաստան։ Ես իրանց հողն է, իրանց տունն է։ Դադարեք այդ ողն ու սուքը։ Լացով Արցախը հետ չենք բերի։ Լացով մեր հողը, մեր հայրենիքը չենք ազատագրի։ Թարգեք այդ լացը։ Մի քանի օր չեմ կարող նորմալ քնեմ, չեմ կարող նույնիսկ նորմալ հաց ուտեմ։ Բայց ես չեմ ողբալու, չեմ լացելու։ Աշխարհը բառից բուն իմաստով արհամարեց մեր սուքն ու ցավը, ոնց որ վերջին 100 տարին։ Մենք սա բոլորս տեսնում ենք, որ աշխարհում անցնում է մենակ մի տարբերակ, ուժի տարբերակը, ուժն է ծնում իրավունքը։ Բոլորը տեսել եք նկարները, որտեղ ադրբեջանցիկ արդեն պապիկի ու տատիկի վրա իրենց ադրբեջանական դրոշն են կախել։ Դա մեր հայկական խորհրդանիշն է, մեր հողն ու ջուրն է։ Մեզանից ուզում են խլել մեր հողն ու ջուրը, մեր մշակույթը, մեր լեզուն, մեր հավատը, մեր ոգին։ Մենք ինչ ենք անում, լացում ու ողբում ենք։ Մենք այդ լացը, ողբը, ցավը պետք է փոխարինենք ատելությամբ ու դեմ թշնամու։ Այն նույն ատելությամբ, որը որ ներդրել մեր մեջ մեկիս մեկի դեմ հանելով։ Այդ դա պետք է անենք մենք։ Սա քաղաքական ինչ-որ աթորակռիվ չի, սա պատերազմ է, ժողովուրդ։ Սա կռիվ է, սա սարդարապատ է։ Ես գիտեմ, որ դուք ուզում եք ապրեք հանգիստ խաղաղ, բայց այս պատերազմը մենք չենք սկսել։ Մենք չենք պարտվել, ոչ մեկ իրավունք չունի մեր տեղը ստորագրի ինչ-որ, չգիտեմ, տարածքների հանձնում։ Ոչ մեկ իրավունք չունի մեր տեղը որոշի, թե Արցախը Ադրբեջանի մասը կազմում թե չէ։ Ոչ մեկ։ Հայաստանի իշխանություններից բռնած միջև Արցախի իշխանությունները վերջացած։ Չունեն դրան, դրանք այդ իրավունքը չունեն։ Այդ իրավունքը մերն է։ Մենք այդ իրավունքը ձեռք ենք բերել արյունով ու քրտինքով։ Եվ որ դեռևս նույնիսկ Հայաստանի Հանրապետությունը ազատ ու անկախ պետություն չէր, մենք կռիվ ենք տվել, որպեսզի ազատագրենք Արցախը։ Մենք կռով ենք ձեռք բերել մեր անկախությունը։ Մենք չենք ողբացել, մենք չենք լացել, սխացել ենք, այո, բայց սխացել ենք մեր տղեկի համար, անգին կորուստների համար, բայց ուրախացել ենք մեր հաղթանակների համար։ Այսօր հաղթանակն էլ մեզանից խլեցին, փորձում են խլեն։ Ես չեմ ընդունում ոչ մի ստորագրություն։ Չեմ ընդունում, չնայած ես բազմիցս մեջբերում արել եմ նոյեմբերի 9-ի Եռագողմ համաձայնագիրը, բայց Եռագողմ համաձայնագիրն այլևս չկա, գոյություն չունի, բառից բուն իմաստով չկա, իսկ Ադրբեջանը բոլորս տեսնում ենք Թուրքիայի հետ ինչ մկրտումներ ունի։ Կապ չունի, թե Սամվել Շահրամանյանը կլինի, թե ով կլինի, թե ինչ փաստաթուղթ կստորագրեն։ Իմ համար այդ փաստաթուղթը անվավեր է, անընդունելի է, անօրինական է։ Նրանք դրա իրավունքը չունեն։ Նրանք Արցախը հանձնելու իրավունք չունեն։ Արցախը մերն է, բոլորինս է։ Մենք բոլորս ենք որոշում Արցախը ինչպես պետք է ապրի։ Միասնական Հայաստանի հետ, թե ազատ ու անկախ, որպես պետություն։ Դա մեր որոշումն է, որտեղ մեր ծնողները, մեր ախպերների արյան գնով են պահել այդ երկիրը։ Հերիք ողբակ, հերիք լացեք, օգնեք արցախցիներին, մեր հայերին, երեխեքին, այդ նույն նկարները, որ գցում էին, երբ որ սպանվում էին հայ երեխեքը, մորթվում էին թուրքի կողմից, այդ նույն երեխեքից այսօր Հայաստան են եկել, օգնեք իրանց,
թո տեղավորվեն, ինչով կարակ։ Մենք շատ քչեր ես կարելի ասել հնարավորին ես բոլոր մարտիկովքում, որ ես ճանաչում եմ, ում որ ճանաչում եմ, չնայած վստահեմ շատերը կան, փորձում են անել հնարավորին ես։ Ու անում են։ Ու օգնում են, տեղավորում են, հաց են բերում։ Մենք տեղավորենք մերոնց։ Օգնենք իրանց։ Բայց մեր մտքից պետք է դուրս չգա վրեժն ու սարդարապատը։ Մենք պետություն ունենք։ Չնայած որ մենք հա ուզում են նվաստացնել, ծնկի բերեն, ես ասեմ, որ մենք համակերպենք, ընդունենք, որ Արցախ չունենք։ Վաղը մեզ ինչ են համակերպել տալու, 200 000 թուրքը Հայաստանի մեջ, 170 գյուղի հանձնումը Թշնամուն, Սյունիքի միջածկ, կամ չգիտեմ ես ինչ, դա էլ մեզ ստիպելու համակերպ, ու դուք համակերպվելու եք, ես չեմ համակերպվելու, ու չեմ համակերպվելու Արցախի չակերտավոր կորուստին, դա չի լինելու։ Ես այդ որոշումը կայացրել եմ, ես պայքարելու եմ, ես չգիտեմ, մենակ կպայքարեմ, թե երկու հոգով կպայքարենք, բայց պայքարելու եմ, դուրս են գալու, պահանջ եմ ներկայացնելու, ես անձամբ, ես չունեմ այն հնարավորությունները, որ ունեն այսօրվա ընդդիմությունները, ովքեր շատ են սիրում քայլել, ովքեր 60 000 մարդ են հավաքում, ուտուն են ուղարկում, ես ունեմ իմ կյանքը, իմ հարստությունը, իմ ընտանիքն է, իմ օջախը, իմ հայրենիքը, իմ ազգը, ու այն շիրիմները, որոնք այսօր կան, թափել են իրենց արյունը, այսօր պառկած են եռաբլուրում, ես ուրիշ հարստություն չունեմ ժողովուրդ, բայց իմ ոգին չի կոտրվում, ու չի լինելու, չեմ կոտրվելու, Ալիևը ինձ չի նվաստացնելու, չի լինելու տենց բան։ Հեսա շատեր եք ասեն, ոնց ինչպես ծրագիր ներկայացրեք, ծրագիր եք ուզում, հա, դուրս եկեք ոտի, ոտքի կանգնեք, պայքարեք ձեր իրավունքների համար, հանուն ձեր հողի, ձեր հայրենիքի, ահա, հեսա ձեզի ծրագիր, ցույց տվեք Թշնամուն, որ դուք ծնկեք աշխարհ, ծրագիր, գոռացեք աշխարհով մեկ, որ դուք կաք, որ թույլ չեք տալու, որ մենք կորցնենք մեր արժանապատվությունը, ապրենք առանց արժանապատվության։ Այ հետա ծրագիրը, մենք պետք չվախենանք ու համակերպենք մեր իշխանությունների, սենց ասեմ, չակերտավոր սխալութերի որոշումներին, ոնց որ արել ենք տասնյակ տարիներ, իրանք պետք այնպես անեն, որ մենք ապրենք արժանապատիվ անվտանգ ու մեր հայրենիքում, առանց վախենալու, որ թուրքը հեսա կգա, իսկ մեզ ամեն օր ասում են, հրե թուրքը եկավ, հրե հա թուրքը գալիս է, փորձում են իրանց ֆեյքերով ու ադրբեջանական ֆեյքերով հարձակվել են մարդկանց վրա, ովքեր Արցախի անունն են տալի, մոնթեի նկար են դնում, Արցախ են գրում հայերեն։ Սա կոչ չի, սա մարդակոչը, սա քաղաքական ընդվզում չի, սա պատերազմը։ Եթե ինչ-որ մեկը դեռ չի հավատում, որ սա պատերազմ է, թե մի քանի օր հետ գնա, ու տեսնի են երեխեքի նկարները, որոնց վաղը ուղարկավորվել են Մասիսում, երկու աղբոր խոշտանգի ու սպաներ են թուրքերը, սա պատերազմ է, ու այս պատերազմում հայը կարա հաղթի, եթե հային մեջքից չխփեն, եթե ժողովուրդը կայնի ազգասեր տղեկի կողքին, մեջքին, որ չթողի, որ հանկարծ իր զինվորի վրա թիկունքի դավաճանի ձեռը բարձանա, հարվածի, ոնց որ եղավ 90-ականներին, չնայած 90-ականներին շատ թերություն է սխալներ եղավ, շատերին մենք մենակ թողեցինք, պատերազմը երկար է, բոլոր են մարդիկ, ովքեր որ կոկտագործեն արցախցիները այստեղ լինեն, որպեսզի իրենց գրպանները լցեն, թանգացնելով կրկնակի 10 տալ եռապատիկ, քառապատիկ անգամ, դուք հայ չեք, դուք իմ համար չեք տարբերվում թուրքից, եթե մարդու ցավի ու սկի վրա դուք կարակ ձեր գրպանները լցեք, դուք իմ համար հայ չեք, ես տեսել եմ իրական հայերին, ճանաչել եմ, ես ինքս ապրել եմ իրական որպես հայ, չսկակ, չվողպակ, սարդարապատը դեր առջևում է,
Ուշքի արեք, սթափվեք ու այդ ատելությունը, ատելությունը ձեր միջից, մեկը մեկի հանդեպ վերացրեք, ատելությունը դարձրեք ի դեմս թշնամու։ Վերեժը պետք է լինի հանուն արդարության, աշխարհը պետք է տենա, որ հայը կարա ապրի, իրավունք ունի ապրելու ու պատրաստ ատամներով ճղի յուրաքանչյուրին, իր երկրում հանկարծ այն մարդկանց, ովքեր փորձեն իր երկրում իրան նվաստացնեն։ Մենք հզոր ենք, դրա համար ամեն օր մեզ փորձում են ստիպեն, որ մենք ոչ պարտված ենք, ինչպես ոմն, չգիտեմ, կապիկներ, որ ասում են համակերպվեք, դուք արդեն պարտված ազգ եք։ Մենք պարտված ազգ չենք, մենք հաղթանակած ազգ ենք, դուք մեզանից փորձում եք խլեք մեր հաղթանակը, մեր հաղթանակը փողով ծախեցիք թուրքին։ Այսօր հայ զինվորներ կան Ադրբեջանում գերավարված, ու մենք տեսնում ենք, որ նաև կան հայ գեներալներ արցախցի։ Շատերի հանդեպ ես համակրանք չունեմ, եւ միանշանակ նրանք շատ բանի համար պետք է պատասխան տան Հայաստանում, արացի ու չարացի համար, բայց ոչ ադրբեջանական բանդերում, այլ Հայաստանում, որտեղ Հայաստանը ազատ ու անկախ պետություն է, Հայաստանը մեր հայրենիքն է, ու մենք պետք է որոշենք ով ա սխալ, ով ա ճիշտ, ոչ թե թուրքը, մեզ պետք ա ուղղորդի, թե մենք ոնց պետք ա ապրենք, ոնց մտածենք։ Թուրքը չի որոշելու, թե իմ երկրում ով ա լավը, ով ա վատ, ով ա սև կամ սպիտակ, դա ժողովուրդը, մենք ենք որոշում, ազգն ա որոշելու, 16 միլիոն հայն ա որոշելու։ Էլի եմ ասում, սա կոչ չի, սա պահանջ է, սա մարտակոչ է։ Վստահ եմ, որ կլնեն վիժվածքներ, որ ոչ մի բան իրանցից չներկայացնող, որ կհելնեն էլի եսա կսկսեն խոսալը, բասենց դուխով տղա, բասենց դուխով տղա, բասենց դուխով տղա, դուխով տղեք, ուրիշներին եք ասում, Արցախը նվիրեցին, փոշիացին, տասնը չորս հազար հինք հարյուր զող ունենք, եթե ոչ ավել, 15,000 համարյա զող ունենք, վերջի 5,000-ը 3 տարվա մեջ։ Այս պատերազմը չի ավարտվի, մի ողբացեք, մի կոտրվեք, թուրքն Արցախում է, ճիշտ է, բայց մեր երեխեքն ու կանայք ընդեղ չեն այլևս, հիմա մենակ թուրքն է մնացել, հիշեք, այս երկիրը բոլորինս է, ու այս երկրում մենք ենք որոշելու, մենք ոնց պետք ապրենք, ու եթե մենք որոշում ենք, որ մենք չենք հանձնվում, որ Արցախը Ադրբեջանինը չի, ուրեմն այդպես էլ կլինի, եթե դուք լուր մնաք ու անտարբեր, ձեզ վախացնեն, ստիպեն, համոզեն, որ դուք պետք է ատելությամբ ապրեք մեկը մյուսի հանդեպ, սրանատեք, նրանատեք, սրանատեք, նրանատեք, դուք հիշեք, որ մի օր այդ ատելությունը բումերանգի նման ֆռալու է գա, ու թուրքը լավ գիտի այդ հոգեբանությունը, այդ ատելության, ու դա օգտագործում է մեր դեմ, 90% ֆեյքերը երևի, եթե չասեմ, թուրքական են, հայերեն գրող, որ մտնում է մեջ ատելություն են տարածում, չհաշված մեր ներքին վիժվածքները, մեր ներսում կապրող են վիժվածքները, որ մեջ մտած կրծում են մեր հոգեբանությունը, մեր բարի հոգեբանական կարգավիճակը օգտագործում են բոլորը, մեր ոգին կոտրեն, մեր հավատը, ոչնչացնեն ամեն մի սրբություն։ Ես Արցախը չեմ տալիս, ես համաձայն չեմ, ես կպայքարեմ, որ դա այդպես չլինի, ես գիտեմ, որ պայքարը դժվար առնելու, ու շատ քչեր են միգուցե պատրաստ լինեն իսկապես անձնվեր, պահանջ ներկայացնեն, ասեմ, որ այսպես պետք է լինի, ոչ թե այնպես, բայց ես վստահ եմ, որ իմ ժողովուրդը մեզ մենակ չի թողի, մեր մայրերը, քույրերը, մեր եղբայրները, հոյեղբայրները, հարազատները, այս սարդարապատում մենք պետք է հաղթենք, եթե չհաղթենք, ամբողջ կյանքներս, ճորտի պես գլուխներս կախ ապրելու ենք թուրքի ձեռքի տակ,
Մեզ երբեք չեն թողի ոտքի կանգնենք։ Ժամանակն է, որ ինքներս որոշեն մեր ճակատագիրը։ Ազատություն, անկախություն ու ապրելու իրավունք չմուրանք ոչ մեկից։ Մենք ինքներս որոշենք ում հետ ենք բարեկամ, ում հետ դաշնակից և ում հետ թշնամի։ Սա մեր որոշումն է, ու որոշում կայացնելը դա երևի ամենաքիչը, մի քանի ազատություններից մեկն է, որ ունի մարդ արածը։ Մի թողեք, որ որոշում կայացնելու իրավունքը ձեզանից խլեն, ձեզ մանիպուլացնեն, համոզեն, ու այնպիսի մարդիկ, ովքեր որ սաղ կյանքները փնթի ապրել են, չիմանալով ինչ բան է հայրենիքը, տունը, օջախը, սրբությունը։ Սա ձեր որոշումն է, իմն ու քոնն է։ Այս պատերազմում մենք պարտվելու իրավունք չունենք։ Եթե 18 տարեկաները խելի իր կյանքի գնով կարողացավ պայու, իր այլյան գնով արժանապատվորեն կանգնավ հանուն իր հայրենիքի, մենք ընդհանրապես իրավունք չունենք լռելու, անտարբեր նայելու։ Մենք իրավունք չունենք մեր երեխեքի ապագան պրոստը կործանելու։ Միշտ ասում եմ կարճ խոսամ, բայց չի ստացվում։ Չի ստացվում։ Ցավս մեծ է։ Հոգիս տանջվում է, սիրտս այրվում է, ժողովուրդ վառվում է սրտիս մեջ։ Չեմ կարող գուլ տամ, չեմ կարողանում, ու չի լինելու, գուլ չեմ տալու։ Չի լինելու։ Ես թուրքի ձեռքի տակ նվաստացած չեմ ապրելու։ Ես հայ եմ, ու ես ապրելու եմ արժանապատվորեն, ու ձեռք եմ բերելու այդ արժանապատվությունը պայքարով։ Այսքանը։